한번 보리 호스트의 호크인스를 보면 독일분은 까나볼 경금치와 번호를 보는 음악 여매자군 번호를 볼까 늦고 후퇴음날 안 위치하기 소유만 꾸나이크 안카마담 니즈드락타인 위치하기 매치 예스 펜터스두키 워루누미 즈가우스 문호네사 워루누마 타레베스 왓번체 예테 티슈 두호르투마 운암 Որոնումը թերևս նաև նրա համար է, որպեսի մենք մեր ունեցածը գնահատենք որոնելուց և այլ ավելի պակաս արժեքավորը գտնելուց հետո իսկապես խորքային կերպով արժևորելու այն, ինչ որ մենք ունենք։ Այս կիրակի, երբ խոսվում է կորած հոգու մասին, որը կլինի կորած ոչխարի առաքի միջոցով, կորած դրամի առաքի միջոցով, թե անառակ որդու հորտնից գնալու, որ հարստությունը վատնելու և խոզի կերակուր ուտելուն, վիճակին հասած այս առակային կերպով մատուցմանը, խորքը մեծ իմաստով փնտրտուքի որոնումի մասին է։ Սիրելիներ, մենք բոլորս աշխարհի աշխարհ հաճախ փնտրում ենք այն երջանկությունը, որը մարդը թերևս ուներ դրախտում Աստծո ամբողջական ճաշակման մեջ։ Եվ պատահական ու հետաքրքիր մի տեսակ օտար ափերի կանչն է մեզ հաճախ մեր հայրենի եզերքից տանում տեղեր, որտեղ թվում է, թե ավելի լավը մենք պիտի գտնենք։ Իշեք հարյուր հազարավոր անգամ հայկական գաղթօջախները, միլիոնների հասնող հայկական գաղթօջախները, որ հիմա կան, որոնց մեծագույն թերևս շարժիչ եղել է այդ փնտրտուքը որոնումը, ավելի լավ օրը գտնելու, ավելի լավ ապրելու, ավելի լավ կյանք ունենալու, ոմանք մահվանից մազապուրց, ոմանք իսկապես կարծես սեփական դրախտից դուրս այլ դրախտ փնտրելու։ Բայց եկեք խոստովանենք, որ սփռված լինելը անեծք է, և պատահական չէ աստվածաշնչյան բազմաթիվ մարգարյական տողերը, որ խոսում է այո, սեփական տունը դատարկ, ամայի, սարդերի և հուշկապարիկների, չղջիկների բնակարան դառնալու և այդ տան բնակչի աստանդական նշտեղ է, ուխտավոր, լավ կրիներ ուխտավոր, բայց ասպնջական կամ հեռավոր տեղերում թնտրտուք ելնող պանդուխտի տեսքով։ Իշեք բազմաթիվ երկերը, որ մենք ունենք պանդուխտի մասին, կռունկից սկսած, մինչև այդ կարոտային պանը, որ մենք ունենք այն հայրենիքի նկատմամբ, որ երկում ենք աշխարհի բոլոր կողմերում։ Ի վերջո անարակի կիրակին հորտուն վերադարձի, այս դեպքում նաև Աստծո կողմից մեզ ժառանգություն տված հայրենիքի հոր անունը կրող տարածքի վերադարձ, որպես կոչում դիտարկեք։ Աստծո ստրված մեզ ժառանգությունն է, մեր տունն է, որտեղ Աստված իջել է, որտեղ Աստված իսկապես իր հպումն է թողել։ Եվ մենք կարծում եմ, այսօր պետք է հիշենք հարյուրհազարավոր այն տները, որ կառուցել են օտար երկրներում ու թողել ուրիշներին։ Իշեք Իրաքից սկսած, մինչև, չգիտեմ, Պարսկաստան, մինչև Լեհաստան, հարյուրհազարավոր համայնքներ, Վրաստանից սկսած, մենք միշտ Արևմտյան Հայաստանը մեջ բերելով ասում ենք, տես, կառուցեցինք, ուրիշն է կավտարավ, ուրիշ տեղերում էլ կառուցում ենք, ուրիշը տանում է։ Այս դեպքում ավելի լավ է և ավելի հավանական է, որ ինձանից հետո այդտեղ բնակվող իմ հայրենակիցը, իմ ազգականը, իմ արյունակիցը կլինի, իմ հավատքն ու արյունս կրողը կլինի։ Եվ սրա համար, սիրելիներ, այսօր Հայաստան և Արցախ իբրև մեկ հայրենական հող դիտարկելով, դիտարկենք, որ սա կանչ է մեր հայրենիքի վերադարձ դեպի իրեն։ 500 000 հայ միայն Ուկրաինայում, 1 միլիոնից 2 միլիոն ու գուցե ավելին միայն Ռուսաստանում, այս թվերը, որոնք ասվում են, ի վերջո նաև երեխաներ են, մայրեր ու հայրեր են, զինվորներ են ու շինարարներ, գիտնականներ են և ուսուցիչներ, պարզ մարդիկ են, ովքեր հայ ընտանիքը շեն են պահում իբրև հոգևոր տուն։ Եվ սիրելիներ, թող անարակի կիրակին
Թող ոչ միայն հոգևոր դարձ լինի մեզ դեպի հորտում եկեղեցի, այլև մեր մեծ եկեղեցին, որ մեր հայրենի երկիրն է այս երկրի վրա, մինչև որ վերջնական իմաստով դեպի երկինք, մեր հայրենական հոգու ժառանգության վերադարձ։ Մենք էլ չդառնանք անարակ որդուպես, որ ստիպված է հասնել այն աստիճանին, որ օտար երկրներում իրեն խոզ արածեցնել տան, խոզի կերակուր ուտելու ստիպված լինի և հիշի, որ հայրը սպասում է իրեն, և ներողամիտ կերպով պատրաստ է իր վիզը փաթաթվելու, գրկելու իրեն և իր նախկին փառավոր զգեստներն հագցնելու։ Այս դեպքում մենք էլ մեր վերադարձով մեր հայրենիքին իր նախկին փառավոր զգեստներն հագցնելու հնարավորությունը պիտի տանք Աստուծո օրհնությամբ, եղբայրական սիրով, ընտանեկան գերագույն արժեքների պահպանմամբ։ Թող երկնավոր հոր կանչը ձեզ բոլորիդ դեպի հայրենի տուն, իբրև մեկ բոլորիս ընտանիքին, ընտանիք մեկ հարկի տակ միավորող կանչ դառնա։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, մեր հայրենիքը մեր բոլորիս ընտանիքներ և զորացնի մեր եկեղեցին, ձեզանով նաև։ Խաղ և օրհնյալ կիրակի բոլորիդ։